Սեպտեմբերի 21-ը Հայաստանի հանրապետության անկախության օրն է։ Միխայլ Գորբաչովի նախագահության շրջանում խորհրդային միությունը ճգնաժամ էր ապրում։ Թերի ռեֆորմներն ու սարը պատերազմն ապարտությունը ԽՍՀՄ-ը հասցրել էին փլուզման եզրին։ Անկախության համար պայքարի կենտրոններ էին ձևավորվել, որոնցից մեկն էլ դարձել էր Հայաստանը Արարատյան շարժման ակտիվացման ուղղընթաց։ Դրաված 1990 <N> թվականի օգոստոսի 23-ին Հայաստանի <N> Գերագույն Խորհրդի առաջին նստաշրջանը ընդունեց հրճակագիր Հայաստանի անկախության մասին, որը Հայաստանի քաղաքական, տնտեսական, մշակութային զարգացման ուղիները նախանհյուսող 12 կետից բաղկացած կարևոր իրավական փաստաթուղթ էր անկախման ճանապարհին։ 1990 թվականի խորհրդարանական ընտրություններով Հայաստանում փաստացի իշխանության եկացայով համազգային շարժումը փորձում էր միանցկապել առաջին և երրորդ հանրապետությունները։ Պաշտի հర్చակագիրն առաջինն ընդդերցելու համար ընտրված պատգամավոր Արամ Մանուկյանը, որին նմանապատիվ վճակվել էր նրա անվան համար։ Իհենցք որ 1918-ի ցարնանա կազմավորված առաջին Հանրապետության գլխավոր հիմնադիրը հենց Արամ Մանուկյանն էր։ Երնելով Հայաստանի անկախության մասին հర్చակագիր դրույթներից, Հայաստանի Գերագույն խորհուրդը ազգի շահերի բխող քաղաքականություն վարելու համար Գորոշած <ép One> 1991 թվականի սեպտեմբերի 21-ին Հանրապետության տարածքում հանրակրային անցկացնել ԽՍՀՄ-ից դուրս գալու եւ անկախանալու հարցով։ Իսկ ԽՍՀՄ պահպանման վերաբերյալ Գորբաչովի հանրակրային ողջապես անտեսվեց։ Հայաստանի անկախացման եւ առհասարակ ԽՍՀՄ-ի վերջնական փլուզման գործը ᱥազդացություն ունեցավ 1991 թվականի օգոստոսի 19-ին ԽՍՀՄ-ի հետադիմական ուժերի Մոսկվայում նախաձեռնած շարժման անհաջող փորձը։ Սեպտեմբերի 21-ին հանրակրվեն անցկացվեց քաղաքթային ընտրական օրենսգրքով Երևան-ի Ազատութ ափանցիկ։ Հարակվեն մասնակցեց ընտրական իրավունք ունեցող բնակչության 95%՝ 2.56758 մարդ, որից ավելի քան 99% այո ասաց Հայաստանի անկախությանը։ Դրական պատասխան տալով, համաձայն էք որ Հայաստանի հանրապետությունը լինի ժողովրդավարական անկախ պետություն ԽՍՀՄ-ի գազմից դուրս հարցին։ Հ հրաապետության հրաարակում 1991 թվականի սեպտեմբերի 21-ին համազգովորթական տոներ, որին հայ ժողովուրդը սպասել էր 70 տարի։ Հաջորդ օրը հրաարարվեց ՀՀ Անդրանիկ անկախօրեն դիր մարմնի դիմումը հայ ժողովրդին։ Ազատության ճանապարհին մեզ սպասում են նոր porցություններ, դա ամենօրյա քննությունն է լինելու մեզ համար։ Պահպանենք մեր ոգևորությունը, բայց համակվենք իրապաշտության։ Շարունակենք մնալ երազող, բայց ֆթապդատող։ Երկու օր անց սեպտեմբերի 23-ին երկրի գերագույն խորհուրդը ամփոփելով հանրակvæի արդյունքները Հայաստանի երրորդ հանրապետությունը հռչակեց անկախ ինքնիշխան պետություն։ Հայ ժողովրդի շուրջ 3.5 միլիոն համազգովորտական շարժումը բսակվեց հաղթանակով։ Այսօր անկախ Հայաստանն ուսում է իր 30-րդ տարեդարձը։